Դեղորայքային բուժմանը զուգահեռ սոցիալ հոգեբանական աջակցություն է անհրաժեշտ թմրամիջոցների չարաշահման եւ ապօրինի շրջանառության դեմ պայքարի համաշխարհային օրվան նվիրված գիտաժողովի ընթացքում հայտարարում են մասնագետները։ Բոլորը միակարծիք են, հետևանքների դեմ պայքարելու փոխարեն պետք է տարածումը կանխել։ Ոստիկանության ներկայացուցիչը դժվարանում է նշել, թե կոնկրետ որտեղից են Հայաստան ներկրվում թանկ ու էժան թմրամիջոցները, բայց փաստում են նոր տեսակի սինթետիկ թմրամիջոցների տարածումը համացանցում սովորական է դարձել։ Շատ թմրամիջոցների տեսակներ փոստային առաքումով է գալի, դրա համար մեծ պայքար է գնում, բայց էլի մենք խնդիր ենք ունենում, որովհետև սոցիալական էլի ցանցերով են այդ ամեն ինչը արդերկում, պատվիրում են, էլի դրա հետագա ասենք ընթացքը գնում արդեն արդերկիր, էլի բացահայտման համար մենք խնդիր ենք ունենում։ Հայաստանում այս տարի թմրամիջոց օգտագործող 7400 քաղաքացի է հաշվարվել։ Այս թիվն ամեն տարի ավելանում է 400-ով։ Կախվածությունների բուժման ազգային կենտրոնում նախորդ տարի ստացիոնար բուժում է ստացել 56 քաղաքացի։ Կենտրոնի բժիշկ նարկոլոգը նշում է, բուժվողների մեջ նաև կանայք կան։ Կցանկանային նաև տարիքային խումբ ընդգծել, որ բոլոր հաշվառված դեպքերից առավել մեծ քանակի գործածումը, հաշվառված դեպքերը 28-ից 49 տարեկան անհատներն են, որը կազմում է շուրջ 57% ամբողջ թվականակի, ինչպես նաև կընդգծեմ սեռերի տարբերությունը, այստեղ ընդգրկված են նույնպես իգական սեռի ներկայացուցիչները, որոնք 141-ն են, կազմում է 2%։ Կախվածությունների բուժման ազգային կենտրոնում այս պահին բուժում է ստանում 39 քաղաքացի, բոլորը ալկոհոլից կախվածություն ունեցողներ են։ Կենտրոնում 2020-ին շինաշխատանքներ են սկսվել, քառահարկ շենքի 3 հարկը պետական միջոցներով ամբողջությամբ նորոգել են։ Հիմա, երբ ունեն համապատասխան պայմանները, բուժօգնությունն առավել արդյունավետ է դարձել։ Նախկինում պայմանների պատճառով հաճախ են լինում դեպքեր, երբ որ պացիենտները ուղղակի բուժումը կիսատ են թողում։ Բացի հիվանդանոցային պայմանները, մենք նաև աշխատում ենք նաև բուժման որակի և արդյունավետության բարձրացման ուղղությամբ։ Երևանից բացի թմրամիջոցներ օգտագործող քաղաքացիների վիճակագրությունը մեծ է Սյունիքում, Շիրակում եւ Լոռիում։ Կախվածություն ունեցողները ըստ մասնագետների ամբողջովին չեն բուժվում, բայց վիճակը հնարավոր է վերահսկելի դարձնել դեղորայքով եւ քաղաքացիներին վերադարձնել բնականոն կյանք։ Հովհանես Վարդանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։